Խոսքը մասնավորապես վերաբերում է հանրային հեռուստաընկերությամբ եթեր հեռարձակված մի տեսանյութի, որտեղ ծայրից ծայր վիրավորական լեքսիկոնով ու տերմինոլոգիայով անդրադարձ էր կատարված Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանին, նրա ընտանիքի անդամներին։ Ես շատ ցավում եմ, որ հանրային հեռուստաընկերությունը իրեն դրել է Հայկական ժամանակի դուստր ձեռնարկության տեղ կամ Սիվիկի հոգեզավակի տեղ։ Իրապես ցավում եմ, որտեղ հանրային հեռուստաընկերությունը մեր բոլորի հարկերից սնվող լրատվամիջոց է եւ համենայն դեպս երբևէ ես դիտարկել եմ որպես պրոֆեսիոնալ լրատվություն մատուցող հեռուստաընկերություն։ Ցավում եմ այս մասով։ Այս մասով մենք գնալու ենք իրավական ճանապարհով եւ մեր փաստաբանների խումբը արդեն իսկ նախապատրաստում է դատական հայց կոնկրետ զրպարտանքի մասով գործ հարուցելու ճանապարհով ենք մենք գնալու։ Մեզ համար սա բացարձակ անթույլատրելի է։